Այստեղ ինչ որ մրցանակ եք ստանալու, հա, դրա համար եք ստանալու, տալու են։ Ինչ մրցանակ դե կնապատյան բաժին։ Վեգա համազգային վստահություն, Վեգա կազմակերպության էլեկտրոնային եւ կենցաղային ուրեմն տեխնիկայի խաղերի ցանցը։ Ինչ մրցանակ, որ մրցանակա դե կնապատյան։ Լավագույն ուրեմն կազմակերպություն։ Հա, դու իզ ձեր սուբյեկտի կարծիքով Վեգան արդյոք լավագույն ապրանքը։ Ես կարծում եմ, որ 14 տարի ինքը Հայաստանում արդեն որտեղ առաջատար է եւ կարծում եմ, որ բավականին հաջող աշխատում է ուրեմն եւ կենցաղային ապրանքների եւ էլեկտրական տեխնիկայի հետ կապված ինքը հաջողված ուրեմն կազմակերպություններից մեկն է։ Իսկ օգտվել եք երբևէ իր առաջարկած տեխնիկայից եւ գոհ եք արդյոք։ Ճիշտ ասած, ես դեռ չեմ օգտվել, բայց ես գիտեմ, որ այն մարդիկ, որոնք որ օգտվել են, բավականին շատ գոհ են, այո, ինչի՞ չէ, կենցաղային տեխնիկայից ես օգտվել եմ եւ ամենակարևորը ամեն մի խավի համար իր գնային ուրեմն ցուցանիշներով կարող է ինչ որ մեկը գտնի ուրեմն իր համար հարմար ապրանք։ Տիկի, ճիշտ դիտանեմ, ինձ ասում եք։